Ռուսաստանն այնքան էլ գոհ չէ Հայաստանի հետ մեր փոխգործակցությունից, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն կոնգրեսում լսումների ժամանակ։ Կարծում եմ կան ապացույցներ, որ նրանք ցանկանում են ներկայիս վարչապետը պարտվի ընտրություններում ԱՄՆ-ի հետ աճող հարաբերությունների պատճառով, ասել է պետքարտուղարը։ Ռուբիոն նշել է, որ որևէ կերպ չեն միջամտում Հայաստանի ինքնիշխանությանը եւ այլ երկրների հետ հարաբերություններին, այլ հետաքրքրված են Հայաստանի հետ հարաբերություններով հիմնված ոչ միայն խաղաղության վրա, այլև փոխշահավետ գործակցության։ Ռուսաստանը հունիսի 3-ից ժամանակավոր սահմանափակումներ կկիրառի Հայաստանից հունդավոր մշակաբույսերի պտուղների, սմբուկի, կարտոֆիլի եւ ջրերի ներմուծման, ինչպես նաեւ ԵԱՏՄ անդամ պետություններ նշված մթերքների տարանցման համար։ Ըստ Ռոսսելխոզնադզորի սահմանափակումներն ուժի մեջ կմնան մինչեւ առաքվող ապրանքների անվտանգությունն ապահովելու համար համապատասխան ալգորիթմի մշակումը։ Հունիսի 2-ից էլ Ռոսսելխոզնադզորը ժամանակավոր սահմանափակումներ է մտցրել Հայաստանից բալի, կեռասից, Իրանի, սալորի, դեղցի, նեկտարինի և խաղողի ներմուծման համար։ Ռուսաստանն ավելի վաղ արգելել է նաև Հայաստանից ծաղիկների, ջերմուկ հանքային ջրերի, ալկոհոլային որոշ խմիչքների ներմուծումը։ Հունիսի 2-ից պաշտոնապես բացվել է Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղին վրացական հատվածի արդիականացման ավարտից հետո։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ երկաթուղին ավելի է մերձեցնում Եվրոպան եւ Ասիան, ամրապնդում տարածաշրջանի ռազմավարական նշանակությունը համաշխարհային առևտրի եւ լոգիստիկայի ցանցում։ Կոբախիձեն նաեւ նշել է Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղուն Հայաստանի միանալու հնարավորության մասին։ Երբ մենք խոսում ենք Վրաստանի կապող գործառույթի զարգացման մասին, Հայաստանին մեծ ուշադրություն է դարձվում եւ մենք պատրաստ ենք առավելագույնս խորացնել գործընկերությունը մեր հայ բարեկամների հետ, այդ թվում նաեւ տարանցիկ գործառույթի զարգացման գործում, ասել է նա։ Երկաթուղու բացման արարողությանը մասնակցել է նաեւ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը։ Ադրբեջանը եւ Միացյալ Նահանգները քննարկել են երկու երկրների միջև ռազմավարական էներգետիկ գործընկերության հիմնական առաջնահերթությունները։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի էներգետիկայի նախարար Փարվիզ Շահբազովը Բաքվում ԱՄՆ պետքարտուղարի տնտեսական, էներգետիկայի եւ բիզնեսի հարցերով օգնական Քալեբ Օրի հետ հանդիպումից հետո։ Կողմերը քննարկել են նաեւ տարածաշրջանային էներգետիկ անվտանգությունը, նավթագազային ոլորտի զարգացումը, էներգետիկ կապերի ընդլայնումը եւ Կասպյան տարածաշրջանում համագործակցության նոր հնարավորությունները։ Հունիսի 1-ին Քալեբ Օրին Բաքվի էներգետիկ ֆորումի շրջանակում ընդունել էր Ադրբեջանի նախագահը։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։